Հաց հարց կուզեի ուղղել Հայաստանում քաղաքագիտական կամ քաղաքական որոշաճանակներ այսպես այդքան էլ դրական չեն ընդնում Վոլթերի այցը Հայաստան, որը զեկույց է կազմել օկուպացված տարածքներ բարակապակցությունը օգտագործելով։ Նման մարդու այցը ինչ է տալու մեզ եւ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը ձեր կարծիքով։ Վոլթերի քվեարկությունը հետ կապված անշուշտ մենք ունենք վերապահումներ, դրա մասին խոսվել եւ քննարկվել է։ Ես չէի ցանկանա մեկնաբանել ապագա քայլերը, որովհետև այս հարցը գտնվում է խորհրդարանական ձևաչափում, մենք այդտեղ ունենք մենք այսպես ասած խորհրդակցական մասնակցություն։ Այսինքն իսկ ինչ պատահ դա, ահա, հարցը ավելի այս բaragայում ուղղված է ազգային ժողովի համապատասխան պատվիրակից։ Պարզապես քննարկում են նրա այցի օգտակարությունը Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդրի, բայց մի քիչ կասկածելով, որ նման մարդը նման զեկույցով եկել է։ Ես կարող եմ ասել միայն մեկ բան, նման այցերը չեն կարող, նման ձևաչափում քննարկումները չեն կարող օգտակարել գոյությունը մեկ միջազգայինորեն համաձայնեցված ձևաչափ, դա Մինսկի խմբի համանախագահների կողմից իրականացվում մնացային գործընթացն է։